Ոստիկանության հատուկ հանձնաժողովի կողմից 2020 թվականի լավագույն հետաքննիչ ճանաչվեց ոստիկանության Կոտայքի մարզի հետաքննության բաժանմունքի ավագ տեսուչ ոստիկանության մայոր Գագիկ Լալազարյանը։ Երբ հայրենիքը վտանգի մեջ է, ոստիկանը զինվոր է։ 2020 թվականի աշնանն այս գիտակցումով էին հայրենիքի պաշտպանությանը կամավորագրվում ոստիկանության բազմաթիվ ծառայողներ։ Գագիկ Լալազարյանը նրանցից մեկն էր և քաջաբար մասնակցեց Ասկերանի շրջանի ներքին Սզնեք, Խաչմաչ, Սարուշեն գյուղերի պաշտպանական մարտերին։ Հանցավոր արարքի բնույթն ու հանցագործության իրադրությունը պարզելու հետքեր, այլ իրեղենապացույցներ հայտնաբերելու, նաև դեպքի համար կարևորություն ունեցող մյուս հանգամանքները բացահայտելու գործում մեծ է հետաքննության տեսուչի դերը։ Անձնական ունեցվածքի գողության, յուրացման, խարդախության, մարմնական վնասվածք պատճառելու և շատ ու շատ այլ դեպքերով նյութերի նախապատրաստումը նրանք են իրականացնում, ինչ խոսք բաժնի մյուս ծառայողների հետ սերտ համագործակցելով։ Հետաքննության տեսուչի ծառայությունը նման է քննիչի աշխատանքին, այդ իսկ պատճառով նրանց նաև հետաքննիչ են անվանում։ Նրանք ապացույցների հավաքագրման փուլում ստուգում են ձեռքբերված տեղեկությունների և փաստերի իսկությունը, դրանց փոխադարձ կապը քննում տարբեր վարկածներ։ Հետաքննության արդյունավետության համար անչափ կարևոր է, թե մասնագիտական ինչ որակներ, աշխատանքային ինչպիսի փորձ ունի հետաքննիչը։ Մասնագիտական պատրաստվածությունը, հատկապես տեղեկությունների հավաքման, իմաստավորման և ընտրության փուլում օգնում է արագ և ճիշտ կողմնորոշվել, ինչը հանցագործության բացահայտման համար առանցքային նշանակություն ունի։ Գագիկ Լալազարյանն այս առումով ոստիկանության Կոտայքի բաժնի պրոֆեսիոնալ և փորձառու ծառայողներից է, այսպես ասած, հնաբնակներից։ Շուրջ 20 տարի ծառայում եմ ոստիկանության Կոտայքի բաժնում, աշխատել եմ տարբեր ծառայություններում, բարեկապահակետային ծառայությունում, այդ ընթացքում սովորել եմ ոստիկանության ակադեմիայում հերակա կարգով, ստանալով սպայ կոչում 2012 թվականից անցել եմ ծառայության տեղամասային տեսուչ։ Այնուհետև 2014 թվականին նույն բաժնում նշանակվել եմ հետաքննության բաժանմունքի տեսուչ, 2016 թվականից մինչ օրս բարձրացել եմ հետաքննության ավագ տեսուչի պաշտոնը։ Տարվա լավագույն հետաքննիչի հետ մեր զրույցը ստիպված ենք ընդհատել։ Ահազանգ ստացվեց, որ Աբովյանի շենքերից մեկի մոտ մի կնոջ են կողոպտել։ Լալազարյանը հերթապամասից ահազանգը ստանալուն պես հաշված ռոպեներ հետո օպերատիվ խմբով դեպքի վայրում է լինում։ Երբևէ ոչ մի թերացում, ոչ մի ուշացում ծառայության մեջ չի եղել։ Հասցրեցինք հերթապահ խմբի հետ մեկնել դեպքի վայր օպերատիվ նկարահանման։ Որպես օպերատիվ խմբի ավակ մայոր Լալազարյանը զրուցում է ուժողի հետ, պարզում հանցագործության բնույթն ու դեպքի հանգամանքները։ Հանցամիտը թիկունքից էր մոտեցել և ոսկե ապարանջանը հափշտակելիս վնասել էր կնոջ ձեռքը։ Ուժողը դեռ չգիտի, որ քրեական հետախույզներին հաջողվել է տաք հետքերով բռնել կասկածյալին։ Գործը նյութերի նախապատրաստման փուլում է։ Լալազարյանին ծավալուն աշխատանքեր սպասում նաև բաժնում։ Բերման ենթարկվածի վերաբերյալ անհրաժեշտ էր կազմել համապատասխան արձանագրություններ։ Շուտով առելեսման անհրաժեշտություն կլինի։ Ուստի զրույցը շարունակում ենք ոստիկանության Կոտայքի բաժնի պետի տեղակալի հետ, պարզելու թե ինչու հենց Լալազարյանին ներկայացրին լավագույն հետաքննիչի կոչմանը։ Հետաքննության ավագ տեսուչ Գագիկ Լալազարյանը ոստիկանությունում ծառայում է 2002 թվականից, աշխատանքի ընթացքում իրեն դրսևորել է որպես կարգապահ բանիմաս ծառայող։ 2020 թվականի ընթացքում Լալազարյանը բացահայտել է մի շարք հանցագործության դեպքեր, այդ թվում գողության, խարդախության, կաշառք տալու, և այս ամենը հաշվի առնելով որոշվեց նրան ներկայացնել տարվա լավագույն հետաքննիչի պարգևատրման։ Հետաքննության ավագ տեսուչի մասին հարգանքով են խոսում նաև գործընկերները։ Գագիկ Լալազարյանը ճանաչում երկար տարիներ, միասին աշխատում ենք շուրջ 10 տարի է նույն բաժնում։ Նա աշխատանքի մեջ բծախնդիր է, ճիշտ կողմնորոշվող համարձակ, միասին մասնակցել են 44 օրյա պատերազմին, լավ մարտական ընկեր է, հումորով է, շփվող ընկերասեր և հենց մարդամոտ բնավորությունը իրեն օգնում է աշխատանքում։ Հետաքնության բաժանմունքի տեսուչի աշխատանքը հետաքրիր աշխատանք է, միաժամանակ նաև բարդ, քանի որ մեկ բան է տեղեկություն ստանալը, մեկ այլ բան է այն հիմնավորելը, միաժամանակ նաև բարդային առումով, քանի որ գործունես մարդկային ճակատագրերի հետ և սխալվելու իրավունք պարզապես չունես։
Հանցագործության դեմ պայքարում գտնում եմ անչափ կարևոր է համագործակցությունը բաժնի այս ստորաբաժանումների աշխատակիցների հետ, և ես կարծում եմ, որ տարվա լավագույն հետաքննիչի կոչմանը արժանացել եմ հենց այդ համագործակցության և համատեղ աշխատանքի արդյունքում, և դա իմ և իմ ընկերների ձեռբերումն է։ Գագիկ Լալազարյանն այսօր բաժնի օպերատիվ խմբի ավակն է, և նրան երկար զբաղեցնել չենք կարող։ Անվտանգ ծառայություն ու նորանոր ձեռքբերումներ մաղթենք տարվա լավագույն հետաքննիչին։